Երբ մարդը առողջական վիճակով պայմանավորված մահանում է անգամ քրեակատարական հիմնարկի ներսում եւ երբեմն կամ հաճախ դրսում նաև Մեղքի զգացում չկա տիկին Գալյան։ Ում ինձ մոտ, ինչ եմ Ամեն արել ես։ դեպքում փաստացի Կնեմ ինչ հարց եք տալիս։ Տիկին Գալյան, Ինչ հարց եք անձը տալիս։ մահանում է, Վերջ, չէ, տիկին վերջ։ Գալյան, մարդը Մարդիկ բարձրացել- դուք մեղավոր եք զգում, որ դրսում Ես մարդ է ինձ որպես մահանում։ կներեք, բայց եթե մեղավոր պատշաճ եք չեմ դուք ձեզ կարողացել զգում։ բուժօգնություն Ես ցուցաբերել, ես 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 մեղքի ձեզ զգացում խնդրում եմ, ես ձեզ խնդրում եմ, չփորձեք այլևս նման հարցեր տալ, Ինչու, տիկին Գալյան։ որովհետև ոչ, ես ինձ մեղավոր Հայաստանում չեմ զգում, արդարադատություն չի որովհետև իրականացվում, մարդիկ ես մահանում են։ ես եւ քրեակատարական ծառայության բոլոր աշխատակիցները վստահաբար իրականացնում են օրենքով նախատեսված իրենց լիազորությունները եւ նման մանիպուլյատիվ հարցադրումներ այլևս ինձ չտալ։ Մանիպուլյատիվ չէ, մարդը Շատ տևական մանիպուլյատիվ ժամանակի Ես տիկին ձեզ Գալյան, մի ես ձեզ վրդովեք, այլևս ես շատ եմ վրդովում։ Որովհետև Ինչ է մարդը նշանակում տևական ժամանակ, ամիսներ շարունակ, չէ, հանրության տիկին Գալյան, մոտ մարդը հարցադրում ուղղել, դուք ձեզ մեղավոր զգում եք։ Ոչ, ինչ եմ արել, ինչ եմ արել կամ ինչ պետք է անեինք, որ չենք արել։ Խնդրում եմ, Կմանրամասնեք, ինչ էիք խնդրում արել։ եմ, խնդրում եմ, ինքներդ գործը ուսումնասիրեք, տեսեք մենք ինչ էինք արել եւ ինչ պետք է անեինք։ Եւ դրանից հետո եզրահանգումների եկեք։ Եւ սրանից հետո ես ձեզ թույլ Տիկին չեմ Գալյան, տալիս խնդրում ինձ եմ, նման հարցադրումներ Տիկին տալ։ Գալյան, ես Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։